հիմնիկազմում նախ առաջ պակասում էր մրցակցի նկատմամբ պրեսինգի կիրառումը, որովհետև Գերմանիայի հրավական խաղացողները բավականին շատ ազատ տարածություններ են ստանում, երբ ազատ տարածություն ստանալով կարողանում են շատ հեշտությամբ կազմակերպել իրենց աշխատությունները մեր տարբերությամբ, եւ բացի այդ հենց Գերմանիայի հավաքական ներդնշում գործադրում պրեսինգի դիմում, ինչի շնորհիվ էլ կամ ինչի պատճառով էլ մեր հավաքականի տղաները արդեն չեն կարողանում շատ հստակ կերպով դժգալ պաշտպանությունից ճամփորդել հարձակման։ Հիմնական խնդիրը մեր հավաքականի տղաներ, եւ բացի այդ նաեւ կարծում եմ, որ շատ կարևոր դերակատարում է խոշոր հաշվով պատշան մեջ ունեցավ մեր թիմի պաստողած երկու արակ գնդակ, այսպեն հանդիպան արդեն 15-րդ րոպեին Հայաստանի հավաքականը բավականին ծանր հոգեբանական վիճակում հայտնվեց, իսկ Գերմանիայի պես թիմը երբորը զգաց խաղեր ռիթմը, երբորը զգաց իր պարզապես առավելությունը, վստահություն ձեռքբերեց, այդ մեքենան կանգնացնելը պարզապես շատ հաճախ անհնարին է։ Ես չեմ կարծում, որ հիմա մեր խմբում կամ որովհետև այլ խմբում կան թիմեր, որոնք մտածում են միայն տեղի համար, բոլոր հավաքականներն են նախ եւ առաջ մտածում են վերջնական հատանակի մասին, դրա դեպքում վերջնական հատանակը խմբային փուլում դա առաջին տեղն է, որը միանգամից աշխարհի առաջնության ուղեգիր է տալիս։ Մեր հավաքականը պարզապես մեկ պարտություն է կրել եւ ստորանով ոչ մի բան մեծ հաշվով չի փոխվել։ Մենք պետք է շարունակեն պայքարել առաջին տեղի համար, մենք պետք է շարունակեն խաղալ յուրաքանչյուր խաղում, յուրաքանչյուր մրցակցի դեմ, ես կենտրոնանան կոնկրետ մեկ խաղի վրա, որը սպասվում է իրենց առաջիկա, օրինակ վաղը Լիխտենշտայնի հետ։ Մի խոսքով հիմա չպետք է մտածել, որ մենք 0-6 պարտվում ենք, այլևս անհույս է ամեն ինչ, այլևս ոչ մի բան անհնարավոր չէ, դա այդպես չէ, պետք է մտածել մյուս խաղերի մասին, պետք է կամաց քայլ մոտենալ այդ խաղերին եւ յուրաքանչյուր խաղում խաղադաշտ դուրս տալ ուղղակի հատանակի ազդելու համար, եւ թեկուզ տալինի Գերմանիայի հավաքականը, որի հետ մեզ տարօրինակ սպասվում է սեփական հարկիտակ հանդիպումը։ Ամեն ինչ կախված է նրանից, թե մեր հավաքականը հիմա ինչպես կարծագանքի հետ խոշոր աշխով պարտությանը, յուրաքանչյուր մրցաշարում, յուրաքանչյուր խաղում յուրաքանչյուր թիմ կարող է եւ հաղթել եւ պարտվել։ Կարծում եմ, որ մեր հավաքականը այս զորու է հիմա արագերպով մոռանալ այդ պարտությունը, որը մենք կրեցինք մրցակցի տակ Շտուտգարտում, եւ հիմա խաղալ կոնկրետ Արտեմ Լիխտենշտայնի հետ մրցավեճում, բայց ասել, որ հեշտ մրցակցություն է սպասում Երևանում, դա իմ կարծիքով սուտ կլինի, որովհետև կոնկրետ Լիխտենշտայնի հետ արտագնա հանդիպում է խմբային փուլի առաջին խաղը, որը մենք դժվարությամբ հասնակի դրա վար ապացույցն է։ Ճիշտ է, անունով Լիխտենշտայնը Գերմանիան չէ, եւ բացի այդ նաեւ խաղով անկասկած տարբերվում են այդ երկու հավաքականները, բայց համոզված եմ, որ մեր ընտրանին Լիխտենշտայնից ուժեղ է եւ խաղով եւ առանձին խաղացողներով եւ թիմային ոգով, ու կարծում եմ, որ մերոնք պարզապես պարտավոր են հաղթել հակառակ դեպքում արդեն նախորդ հարցում հնչած առաջին տեղի համար պայքարը լրիվ կզրոյանա, եթե մերոնք վաղը չհաղթեն։